Ընտանիքը ինձ համար սեր է։ Ընտանիքը ինձ համար հայրենիքի սկիզբն է։ Սահմանների սկիզբը հայրենիքի ամրությունը։ Ընկերությունը այն է, որ դու ունենում ես ընկեր կամ ընկերուհի, ու ինքը քեզ ամեն մի դժվար հարցում պաշտպանում է։ Երեխան ամեն ինչ ասեց։ Ընկերությունը ամենաթանկ և հարազատ բանն է, որ մարդը կարող է իր կյանքում ունենալ։ Ընկերը, լավագույն ընկերը, դա հարստություն է։ Հայրենիքը դա մի տուն է։ Հայրենիքը մեր տունն է, մեր ծննդավայրն է, մեր հողն է, մեր ջուրն է, հայրենիքը մենք ենք, որ փորձում ենք գեղեցկացնել ու շենացնել մեր ներկայությամբ մեր երկիրը։ Դավաճանությունը այն է, որ երբ որ դու շատ տարիներ ինչ-որ մեկի հետ էիր խոսում ու ընկերանում, իրա հետ կիսվում ու ինքը քեզ թողեց և գնաց ուրիշի մոտ։ Դավաճանությունը իմ ամենասիրած բանն է, դավաճանությունը կյանքի ամենաստոր օրենքն է։ Երջանկությունը այն է, որ քեզ մեկը բոլոր դժվար պահեին քեզ օգնում է։ Երջանկությունը, երբ դու հասկանում ես, որ կարող ես օգտակար լինել և քո շրջապատին, և քո ընտանիքին, և քո հայրենիքին, և քո երեխաներին, և ընդհանրապես մարդկանց։ Երազանքը այն է, որ դու երկար ժամանակ մի բանի մասին երազում ես ու դա կատարվում է։ Երազանքը ամենագեղեցիկ բանն է կյանքում, սերը, երազանքը, եթե մարդը սկսի չերազել կամ ոչ տարիքում էլ ուզում է լինի, ուրեմն իր կյանքը վերջացել է։ Ուսուցիչը այն է, որ մեզ ամբողջ գիշեր միշտ գիտելիքներ է տալիս։ Ուսուցիչը մեզ գիտելիքներ է տալիս։ Կա կյանքի ուսուցիչ, կա վրոցում ուսուցիչ, կա բուհում ուսուցիչ, դասախոս է դեպքում, ուսուցիչ այն մարդն է, ով սովորեցնում է քեզ լինել գիտակից, լինել խելացի և ճիշտ ընթանալ կյանքում։ Գիտելինքը այն է, եթե դու երբեք գիտելիք չունենաս, դու կմնաս անգրագետ։ Գիտելիքը զենք է, հարստություն։ Այդքան։ Հերոսը այն է, որ ինքը կպայքարի ամեն ինչին, բայց մեկա կհասնի իր ուզածին։ Ենքան լավ պատասխանեցի, չէ կարան պատասխանել։ Հերոսը, այ, հերոսը այն մարդն է, ով իր անձից բացի կյանքը տեսնում է լիարժեք։ Եվ կարողանում է կյանքին նվիրաբերել այն, ինչը իրենն է։ Ես կմաղթեմ երկար կյանք։ Ես քեզ մաղթում եմ երջանկություն, հաջողություն, սեր, լավ ամուր ընտանիք ունենաս, երբ մեծանաս, ու քո ընտանիքը թող միշտ երջանիկ ապրի։